Իսրայելում բացվեց հայ ցեղասպանությանը նվիրված հրապարակ, Slim KTM-ը գրում է։ Իսրայելի Հայֆա քաղաքում տեղի ունեցել հայոց ցեղասպանության հրապարակի բացումը։ Արարողությունը տեղի ունեցել 3, չնայած թե Ավիվում Թուրքիայի դեսպանատան կողմից գործադրված ճնշմանը։ Այս մասին հաղորդում է Երուսաղեմի Հայդատի հանձնախմբի տարածած հաղորդագրությունը։ Միջոցառմանը ներկա են գտնվել Հայֆայի քաղաքապետ Էյավ Թալիշ Ռոտեմը, քաղաքային խորհրդի անդամներ, Իսրայելում Հայաստանի դեսպան Արման Հակոբյանը, Երուսաղեմի հայոց պատրիարքության ներկայացուցիչները, Երուսաղեմի Հայդատի հանձնախումբը, Իսրայելի հայկական համայնքի անդամներ, ինչպես նաև Հայֆայի տարբեր համայնքների ներկայացուցիչներ։ Առաջին հրատվականը զրուցել է քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հետ։ Պարոն Գալիչյան, Ալիևը հայտարարել է, որպեսզի Հայաստանը հանգիստ ապրի 29,000 քառակուսի կիլոմետր տարածքում, կամ մի պայման, դրանք պետք է պաշտոնապես ճանաչեն Ղարաբաղը, Ադրբեջանի մաս։ Ադրբեջանի պայմանների հիմքով կատարեն սահմանագծման աշխատանքները։ Ալիևը հավելել է, թե մենյայից դեպքում հայրը կարող են հանգիստ ապրել 29,000 քառակուսի կիլոմետր տարածքում, ինչպես արդեն դա ցանկանում են։ 29,000 քառակուսի կիլոմետր, թե 29,800 քառակուսի կիլոմետր։ Միտումնավորի այս թիվը հրապարակում Ալիևը։ Ադրբեջանը ակնկալում է, որ Սյունիքի միջանցքը պետք է ստանա, որը հավանաբար 800 քառակուսի կիլոմետր է։ Եթե Ալիևը 29,000 քառակուսի կիլոմետր է հայտարարում, պակասեցրել է Հայաստանի տարածքից 800 քառակուսի կիլոմետր։ Երևի դա նկատի ունի։ Իսկ եթե Ալիևը համաձայնել է, որ խաղաղության պայմանագիր կնքվի, առաջին հերթին պետք է Հայաստանի սուվերեն տարածքից դուրս բերի իր զորքերը և վերադառնա 2020 նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին։ Բայց ինքը դա չի անում, ավելի ամրապնդում է իր դիրքերը։ Ըստ էության, Ալիևն ուզում է Հայաստանի երկու մասի բաժանի, հավանաբար իր ցանկությունն է, որ Ջերմուկի միջոցով դեպի Նախիջևան ճանապարհ բացվի։ Իմ կարծիքով, այստեղ խնդիրը ոչ թե Ադրբեջանի Նախիջևանին կապելն է, այլ թուրքալեզու երկրների միասնական գոտի ստեղծելը, որը քարոզում է պանթուրքիզմը։ Բալկաններից մինչև Սիբիր, մինչև Հյուսիսային Սառուցյալ օվկիանոս, թուրքալեզու երկրների գոտի պետք է ստեղծվի, որին խանգարում է Հայաստանը, և չեր թողնում, որ այդ գոտին իրականություն դառնա։ Սրա նպատակն է կտրել Ռուսաստանի ճանապարհը դեպի հարավային տաք ջրեր, Հնդկական օվկիանոս և Պարսից ծոց։ Սյունիքի միջանցքան ուղակերեն կատարում է այդ ծրագիրը, ծառայում է այդ ծրագրին, որը կօգնի, որ թուրքական երկրները իրար հետ կապ ունենան, առանց ուրիշ մի երկրի կողմից խանգարող հանգամանքի։ Եթե հիշում եք, 2021 թվականի աշնանը Գորշկալերի ղեկավար Էրդողանին նվիրեց հայտնի քարտեզը, ասելով, որ իրենց ծրագիրը սա է։ Երբ Ալիևն ասում է, որ մեզ հարմար պայմաններով պետք է իրականացվի դելիմիտացիան, նշանակում է, այն քարտեզները պետք է երեմցվեն, որ իրենց մոտ կան, և խորհրդային քարտեզների մասին խոսք չկա, իրենք իրենց ուզած ձևով են ուզում ներկայացնել քարտեզները։ Մենք դելիմիտացիա կարող են գնալ այն ժամանակ, երբ Ադրբեջանի ուժերը հետ քաշվեն Հայաստանի սահմանից, ինչպես համաձայնել են 2020 թվականի նոյեմբերին։ Իրենք դա չեն անում, ներխուժել են Հայաստանի տարածք։ Այս պահին Հայաստանի տարածքը կազմում է 29,800 քառակուսի կիլոմետր, որից 150 քառակուսի կիլոմետրը Ադրբեջանը յուրացրել է, այսինքն գրավել է, իսկ 1926 թվականին Հայաստանի տարածքը շուրջ 31,000 քառակուսի կիլոմետր էր։ Այսինքն, եթե խորհրդային քարտեզներով սահմանազատում իրականացվի, Հայաստանը շահական վիճակում կլինի։ Այո, եթե առաջ շարժվեն այդ քարտեզներով, որոնք Պուտինն ասաց, որ միայն իրենք ունեն, ուրիշին չեն տվել, հավանաբար Հայաստանի տարածքը ավելի կմեծանա, ոչ թե կփոքրանա։ Դրա համար էլ այդ քարտեզները մեջտեղ չեն հանում, այլ լճերի տարածքում, Շորժայի շրջանում, Իշխանասարի, Կապանի մոտակայքում մեր տարածքներն իրենք վերցրել են ժամանակին, Կարմիր Քրդստան ստեղծելու նպատակով, բայց երբ Կարմիր Քրդստանը չեղարկվեց, հայթողերը Հայաստանին հետ չտվեցին։ Ալևի ու Փաշինյանի սիներգետիկ կապը, միաժամանակ ելույթներն ու դրանց նույնական բովանդակությունը հիմք են տալիս եզրակացնելու, որ նրանք մշտական թեգրավոր, թե հեռախոսային կապի մեջ են և գործում են փոխհամաձայնեցված, պասերով, իրար աջակցելով և օգնության ասնելով։ Այս սիրողությունը, որը հատկապես բացահայտ դրսևորվել է վերջին ամիսներին, լրագիրը հանգամանալից անդրադարձել է, տեղի են ունենում իրադարձություններ, որի ապես ճշտում են պատկերը։ Ալևի Արթանակի Իստերյան և Փաշինյանի պարտության հիմքով դեմակոգյան արդեն նույնական են ոչ միայն բովանդակությամբ, այլև խոսքի անկապ ու զառանցագին ոճով։ Սա նույնպես պատական չէ, 2020-ի տարօրինակ պատերազմը Բաքուն չի ախտել։ Ավելին, ինչպես խոստովանեց Ալիևը, նոյեմբերի սկզբին Բաքուն արդեն ռեսուրս չուներ շարունակելու պատերազմը։ Հետաքրքրական է, որ երբ ռազմագիտության ռուս շատ մասնագետներ շեշտում էին պատերազմի ռազմական այն առանձնատկությունը, որ հայկական կողմը 1-5, իսկ թուրքական զինուժի մասնակցությամբ 1-10 զիջերով հակառակորդին նահանջել ընդամենը մեկ ուղղության վրա, նոյեմբերինից ի վեր Նիկոլնոյ Ռուսանապաստ և արևմտամետի դիմակով հենակ սազանդարները պարտության ողքն էին դրել։ Իր հերթին, միջազգային բարձր ատյաններում մերժում է հրադադարով հաստատված ստատուս քվոն և Արցախի կարգավիճակի ու միջազգային իրավունքի սկզբունքների հավասարազորության հիմքով կարգավորման պանջներ են դրվում Փաշինյանի առջև։ Սա հակասում է Փաշինյանի ու Ալիևի խաղ օրակարգին։ Պատական չէ,
որ Փաշինյանը եւ Հայաստանի ակնեն չեն արձագանքել եվրոպական խորհրդարանի զեկույցներին, որոնցում ողում է արվում Արցախի քտրի կարգավորման, ՄԽ ԱՄՆ-ի ձևակերպած 2009 թվականի սկզբունքներին եւ տարերին։ Այս ֆոնին Փաշինյանը ալևը շտապում են իրականացնել խաղաղ օրակարգը, որի վկայությունը Արցախի Մարտակերտի շրջանի Թալիշ եւ Մատաղես գյուղերի անօրինական բնակեցումը ցապարներով։ Մյունխենում ու Բեռլինում Փաշինյանի հայտարարություններն ու հայտնի ասուլիսը, որոնցում նա աղաչում էր ադրբեջանական հասարակության աջակցությունը, որովե կասկած չեն թողնում։ Բաքուն արձագանքել է Փաշինյանի կոչին՝ բնակեցնել գրավյալ հայկական քաղաքներն ու գյուղերը ցապարներով, այսինքն շուտապույտ փոխել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության էթնիկ պատկերը հնարավոր հանրաքվեին ընդառաջ։ Հայաստանի ԱԳՆ-ի երեկվա հայտարարությունը կասկած չի թողնում։ Ահա Թալիշի վերաբերյալ հատվածը։ Ինչպես Թալիշում, այնպես էլ 44-րդ պատերազմի հետևանքով հայտարարված այլ շրջաններում Ադրբեջանը անթակույս կերպով իրականացնում է վերաբնակեցման ծրագրեր, փորձելով վերացնել հայկական հետքը Լեռնային Ղարաբաղի իր վերահսկողության տակ անցած տարածքներից։ 90-ականների սկզբին նման ճակատագրի արժանացել է նաև Շահումյանի շրջանը, Գետաշենի ենթաշրջանը, հայկական հոս բնակչություն ունեցող այլ բնակավայրեր։ Մենք ելնում ենք նրանից, որ ԱԳՆ-ն բնակեցված է Պապիկյան նշաձողին գոնե որոշ շապով գերազանցող ինդիվիդներով։ Այդ դեպքում հարկ է նկատել, որ շղթում է Արցախի Հանրապետության գոյությունը։ Ըստ այդմ, Թալիշի եւ մյուս շրջանները ներկայացված են որպես Ադրբեջանի տարածք, այստեղից էլ Փաշինյանի ու Հայաստանի ԱԳՆ-ի սիրած էթնիկ զտում ագենտուրային շղարժ արտահայտությունը։ Ծապարների բնակեցումը ներկայացվում է որպես վերաբնակեցման ծրագիր, փորձելով վերացնել հայկական հետքը։ Նախ բնակեցում, ոչ թե վերաբնակեցման, այսինքն նախորդ վիճակի վերարտադրման։ Այնուհետև, ոչ թե հետքը վերածվում, այլ փոխվում է էթնիկ պատկերը, որ ընկած է թելեղիմ գոյության, թե ՄԽ սկզբունքների մաս կազմող կամ արտահայտության հիմքում։ Ոչ թե Փաշինյանը կատարում Ալիևի պահանջները, այլ Բաքվի պարագլուխը Փաշինյանին է, հակահայ ու հակաիրանական ռազմավարության հրեական ծիրում։ Մեր գործողությունները պիտի բխեն այս իրողության գիտակցումից։ Պարզ է, որ իրադարձությունների նման ընթերցումը կարող է բյուրեղանալ միայն ուշ փուլում։ Այդուհանդերձ, իրադրությունը դեռ հնարավոր է շտկել, երբ բացայտ տեսնում ես դրանից ելած թշնամուն։ Արցախի օկուպացված Թալիշ գյուղում, որտեղից Բաքվի ԶԼՄ-ների վերաբնակեցվել են ներքին տեղահանված ադրբեջանական ընտանիքներ, ցապարների ցեղապետ Ալիևը կրկին բացել իր գաշոտ բերանը և պայմաններ դրել ժողովրդական Հայաստանին պաշտպանող հավաքական արևմուտքին։ Ինչ ասում ցապարների ցեղապետը. «Այսօր մենք հայրենի Ղարաբաղի հողի վրա ենք, հայրենի Զանգեզուրի հողի վրա ենք, և այստեղ ենք լինելու հավերժ»։ Ադրբեջանցի ժողովրդն իրավամբ ապրում է հպարտության զգացումով, որպեսզի Հայաստանը հանգիստ ապրի 29000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա կամ մի պայման։ Նրանք պետք է ընդունեն մեր պայմանները։ Պաշտոնապես Ղարաբաղը ճանաչեն Ադրբեջանի տարածք։ Մեր պայմանները հիման վրա կատարեն սահմանազատման աշխատանքները։ Իրողությունները կապված օկուպացիայի, պատերազմի հետ, այդ պատերազմի իրողությունները պետք է գտնեն և կգտնեն իրենց արտացոլումը խաղաղության բանակցություններում։ Ակնհայտ դեպքում ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինի, որոշ երկրներում ինչ-որ համաժողովներ են կազմակերպվում, գիտաժողովներ, կապված Ադրբեջանի ներքին գործերի հետ, որոշ այլ երկրներ ճանաչում են Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որը աշխարհի քարտեզին գոյություն չունի, գոյություն չունի Ադրբեջանի տարածքում։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ օկուպացիայի ժամանակ այդ բոլոր ուժերի միակ նպատակը օկուպացիան հավերժ դարձնելն էր, չլուծել այդ հակամարտությունը, այլ ծառացնել այն։ Դա գանգատվել է նաև, որ Հայաստանի հովանավորները տեղակատվական պատերազմ են վարում Ադրբեջանի դեմ։ Այսպիսով, Ալիևը հայտնել է Հայաստանի տարածքի ներառյալ Արցախի անդեպ հավակնությունների, արևմտյան Ադրբեջանի ադրբեջանցիների վերադարձի մասին, օկուպացիայի և այդ պատերազմի իրողությունների հիման վրա։ Նիկոլն իր վերջին ասելուսում նույնպես սվարկել էր այս պայմանները և հայտարարել, որ Բաքվի պահանջներին համաձայն չենք, բայց պետք է ընդունենք դրանք։ Պատահական չէ, որ Նիկոլն ու իր ԱԳՆ-ն այդպես էլ չարձագանքեցին Շոլցի հայտարարությանը Արցախի քտրի քաղաքական կարգավորման և կարգավիճակի տարածքային ամբողջականության և ինքնորոշման իրավունքի սկզբունքների հավասարազորության մասին, ընդգծելով ստատուս-քվոյի անթույլատրելիությունը, չարձագանքեցին Եվրոխորհրդարանի բանաձևերին, որոնցում Եվրոպական խորհրդարանը արձանագրում է, որ նոյեմբերին թուղթը կարգավորում չէ, Արցախի ինքնորոշման և կարգավիճակի խնդիրը պետք է քննարկվի միջազգային իրավունքի իման վրա, հողմանելով 2009 թվականի ՄԽ ԱՄՆ-ի առաջարկներին։ Շոլցի հայտարարությունը և Եվրոխորհրդարանի բանաձևերը հարված են Փաշինյանին և նրա խաղաղ օրակարգին, որը Իսրայել, Թուրքիա, Ռուսաստանի առջև հայկական իրավունքներն ու տարածքները հանձնելու իր ագենտուրային պարտավորությունը փորձում է հիմնավորել նրանով, թե իբր միջազգային հանրությունը պահանջում է իշեցնել նշաձողը։ Եվ ահա, ցապանների ցեղապետը Թալիշում միանում է Շոլցին և Եվրոխորհրդարանին և հայտարարում, որ որոշ երկրներ ճանաչում են Ղարաբաղի անկախությունը և Հայաստանը աջակիցներ ունի։ Ավելին, Հայաստանի կողմից Արցախը Ադրբեջանի տարածք ճանաչելու Ալիևի պահանջը ավելի ընդգծում այս և մի շարք այլ իրողություններ։ Նախ և առաջ, հայկական իրավունքների առկայությունը և ներուժը։ Ալիևի վերջին շրջանի հաղթանակի իստերյան այդ գիտակցման հետևանքն է, առավել ևս իր հովանավոր և առաջնորդվող Իսրայելում, ՌԴ-ում և Թուրքիայում ներքին ու արտաքին բարդ անորոշ իրավիճակի, իր հանցագից Պուտինին ձերբակալելու միջազգային քրեական դատարանի օրդերի ֆոնին։ Ադրբեջան կոչվող կազմավորումը կարող է լեգիտիմացվել բացառապես Երևանի ստորագրությամբ և հայկական իրավունքները հանձնելով, նույնիսկ Ալիևն է ընդունում, որ Արցախ Հայաստան է, այլապես չէր պահանջի Ղարաբաղը ճանաչել որպես Ադրբեջանի տարածք։